Մեկը պալասա է քաշում, յուսես բրդոկը, պալասան սուպեր որվե ապոչում է դատարկ ձեպերը որվա։ Նրանով ստանում են դատարկ ձեպեր, իմացուս կտանք եք մյուս պրոցեսի լա։ Սա սովորական ձեպերն է լիքը, իսկ մյուսը որ ընդհանրապես տեխնոլոգիան շատ դժվար է ու բարդա, նաև ավելի քան է վաճառվում, երկար պրոցես են կանցնում, ասենք բանը հավարի 75% են կանցնում։ Եթե ամենաճարն անում են 50-50, հիմա մենք եւս մի նոր տեխնոլոգիա, մի քանի ֆաբրիկա ունեն այդ տեխնոլոգիան աշխարհի դա։ Չէ, ես Հուստանում եք ինչ միկրոնցել, ամենան բարակը տատարկան։ Սարդի հանստիկները զրո, յոթ։ Սարդում եք ամենան բացի որակը, դրամար մենք եսոր Thank you.
Hadi de ben gidip ben gelirim.